Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է սեպտեմբերի 23-ի համար, բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Ժամերը լինում են մեկնաբանությունների բաժնում, ընդհանրապես կարողաք սեղմել վրան և նայել ձեր նշանը։ Հարգելի խոյեր, շատ լավ օր է ձեզ համար։ Հիշեք ձեր այսօրվա երազները, դրանք կարող են մարգարեական լինել։ Կանայք այսօր կարող են շրջապատված լինել ուշադրությամբ։ Տղամարդիկ հանդիպում կունենան իրենց հին ընկերների հետ։ Ձեզ համար հաջողակ ժամը դա 16:00-ից մինչև 17:00-ն է, և պետք է խուսափեք կապույտ գույնից, մնացած գույները կարող եք կրել։ Տղամարդկանց համար շատ լավ շրջան է սպասվում հատկապես բիզնեսի ոլորտում։ Շատ հնարավոր է, որ ձեզ շուտով նոր պաշտոն առաջարկեն։ Կանանց համար այսօր ստիպված կլինեք հաղթահարել որոշ դժվարություններ, որոնք որ կարող են առաջանալ անսպասելի։ Ինչ-որ մեկը կարող է դիտավորյալ ձեզ դժվարությունների մեջ գցել։ Այնպիսի մարդկանցից օգնություն խնդրեք, ում որ վստահում եք։ Սիրային հարցերում այդքան էլ բարենպաստ օր չէ։ Ուշադիր եղեք և զգուշացեք ծագող վեճերից։ Ֆինանսական առումով ովքեր որ համատեղ որևիցե մեկի հետ են աշխատում, ապա կարող եք շահույթ ստանալ։ Լավ օր է նաև ինքներդ ձեզ կրթելու համար։ Եվ բոլոր գործերը ավարտին հասցրեք, ոչինչ կիսատ մի թողեք։ Ովքեր որ գործընկերներ ունեին արտ երկրում, ապա իրենց հետ կարող եք շարունակել ձեր բոլոր քննարկումները։ Առողջության հետ կապված, ովքեր որ սրտի կամ արյան շրջանառության հետ կապված խնդիրներ ունեին, ապա այսօր կկարգավորվի այդ։ Բայց պետք է շարունակեք նաև ձեր բուժումը։ Հարգելի ցուլեր, ձեզ համար այդքան էլ հաճելի օր չէ։ Տղամարդկանց համար հնարավոր է, որ հայտնվեք որևիցե աղմկահարություն, ինչ-որ սկանդալների մեջ աշխատավայրում, որն էլ որ կարող է այնպես անել, որ աշխատանքից դուրս գաք, ուշադիր եղեք։ Իսկ կանայք ավելի լավ կլինի, որ ինչ-որ խնդիրներ չհորինեք և չհայտնվեք նման իրավիճակում, առավելևս մի ներգրավեք ձեր սիրելիներին այդ հարցում։ Այսօրվա ձեր հաջողակ ժամը դա 11:00-ից մինչև 12:30 րոպեն է առավոտյան և կարող եք կրել կապույտ երանգը։ Տղամարդիկ լավ կլինի, որ հրաժարվեք պայմանագրեր կնքելուց, դրանք կարող են անհաջող ավարտ ունենալ։ Ոմանց կարող է գործուղման ուղարկեն։ Մի մերժեք։ Կանանց համար բավականին էներգիայով հագեցած օր է սպասվում։ Բոլոր գործերում բախտը ձեզ հետ կլինի։ Ձեր որոշ երազանքներ և ցանկություններ կարող են այսօր թեկուզ այն ամենաանհեթեթները կարող են իրականանալ։ Ձեզ այսօր բավականին շատ ուշադրություն կդարձնեն հակառակ սեռի ներկայացուցիչները։ Սիրային հարցերում այսօր չպետք է գերազանցի, այսինքն սուտը, դա կկործանի ձեր հարաբերությունները։ Ավելի լավ է ավելի պարզ խոսեք, բարի լինեք ձեր զուգընկերոջ հետ։ Աշխատանքային և ֆինանսական առումով աշխատանքի վայրում հնարավոր են լարվածություններ աշխատողների հետ միասին, բայց չպետք է դա տնորենը իմանա։ Ֆինանսական առումով շատ բարենպաստ օր է, հնարավոր է, որ ինչ-որ ֆինանսական պլաններ սկսեք կազմել։ Փորձեք մի փոքր խնայել այսօր գումար։ Ովքեր աշխատանք են փնտրում, մի փոքր համբերատար եղեք, շուտով ձեզ բարձր աշխատավարձով աշխատանք կառաջարկեն։ Առողջության հետ կապված, ովքեր որ սկսել են ավելի արագ քայլել կամ շատ քայլել, ապա հնարավոր է ձեր քաշը նվազեցնեք։ Ովքեր որ սիրում են լողալ կամ այցելեք լողի պարզապես թեկուզ։ Հարգելի եկվորյակներ, մասնագիտական առումով շատ լավ օր է ձեզ համար, տղամարդիկ կունենան շատ լավ աշխատանքային ուղևորություն և նաև գործնական բանակցություններ։ Կանայք հարկավոր չէ, որ հապճեպ որոշումներ կայացնեք։ Կապույտ երանգը ձեզ համար ամենահաջողն է, շապյուղյա կապույտը, նաև բարենպաստ ժամը դա 16:00-ից մինչև 18:00-ն է։ Տղամարդկանց համար ձեր հաջողությունը հենց ուղղակիորեն կախված կլինի այլ մարդկանցից։ Դա լավ կլինի, որ նոր ծանոթությունները և հին կապերը վերականգնեք, այդ դրանով լավ կլինի։ Շատ շփվեք այսօր մարդկանց հետ և մի կանգնեք կես ճանապարհին, միայն այդ դեպքում կարող եք փոխել ձեր կյանքը դեպի լավը։ Կանանց համար այսօր այնպիսի տրամադրություն կունենաք, որ կցանկանաք գրկել ամբողջ աշխարհը, փոխել իրենց կյանքը, բոլորի կյանքը։ Դրա համար ձեր ընտանիքում այլ լիակատար ներդաշնակություն կլինի։ Ձեր տուն սիրում են այցելել մարդիկ, հյուրեր կարող եք ունենալ։ Սիրային հարցերում հնարավոր է, որ մի փոքր լարված լինեն, ովքեր որ հարաբերությունների մեջ եք,
կարող է իրար կշտամբեք, մեղադրեք, ինչ-որ անվստահություն լինի։ Եթե ամուրի եք կամ միայնակ եք, ապա աշխատավայրում սիրային հարաբերություններ մի սկսեք։ Դրանք երկար չեն տևի և կարող է ընկնեք անիմաստ անախորժությունների մեջ։ Աշխատավայրում հնարավոր է, որ ինչ-որ կատաղի ցնցումներ լինեն, մարդիկ անգամ փոխեն իրենց դերերը։ Դուք մի խառնվեք դրանց։ Եթե ուզում եք ձեր աշխատանքը կամ գործերը կիսել ինչ-որ մարդկանց հետ, ապա ճիշտ ընտրեք, ճիշտ ընտրություն կատարեք, ոչ բոլորն են ընկեր։ Ոմանք այսօր կարող է գումար ստանան արտ երկրից։ Ոմանք էլ ներդրումներ են կատարել արտ երկրում և սպասում եք արդեն արդյունքների։ Հնարավոր է դրանցից նորություններ ստանաք։ Առողջության վերաբերյալ, եթե սրտանոթային խնդիրներ ունեք, ապա մի փոքր մարմնամարզություն արեք։ Իսկ կանայք մի փոքր զգուշ եղեք աշխատելիս կամ թեկուզ խոհանոցում գործ անելիս, հնարավոր է ինքներդ ձեզ վնասեք։ Հարգելի խեցգետիններ, լավ շրջան է, որպեսզի ձեր պլաններն իրականացնեք։ Տղամարդիկ կարող են այսօր փոխել իրենց մասնագիտական գործունեությունը։ Կարող է գտնեք ավելի շատ բարձրատրվող աշխատանք։ Իսկ կանայք կկարողանան հաղթահարել ցանկացած առաջադրանք ձեր ինտուիցիայի շնորհիվ։ Կրեք այսօր սպիտակ երանգ և բարենպաստ ժամը ձեզ համար 14:30-ից մինչև 16:00-ը։ Տղամարդկանց համար այսօր փորձեք չվստահել ոչ ոքին, խոստումներ մի տվեք, մի վստահեք մարդկանց, առավել ևս այն մարդկանց, ում չեք ճանաչում, և իմացեք, թե ում հետ եք խոսում, շփվում, կիսվում անգամ։ Կանայք այսօր բավականին շատ աշխատանք կունենան, ծավալը բավականին մեծ կլինի, մի փոքր կարող է դեպրեսիայի մեջ ընկնեք։ Սիրային հարցերում այդքան էլ բարենպաստ օր չէ, մի փոքր կարող է դժգոհություն լինեն և տարաձայնություններ, մի տրվեք դրան, փորձեք ամեն ինչին հանգիստ վերաբերել, որտեղ դա ընդհանրապես հեռացնում է մարդկանց միմյանցից։ Եվ առհասարակ պետք չէ այդ հարցում մեղավորներ փնտրել, ավելի լավ է դուք ինքներդ նայեք, ամեն մեկը թող նայի իր ինչպես է վերաբերվում դիմացինին։ Ովքեր որ ուզում են երկրորդ անգամ ամուսնանալ, ապա այսօր հնարավոր է նաև գտնեք ձեր երկրորդ կեսին։ Աշխատանքային և ֆինանսական ոլորտում այսօր անսպասելի ֆինանսներ, գումարներ կարող եք ստանալ։ Կարող են ձեր անունով բավականին մեծ գումար փոխանցել կամ հնարավոր է, որ դուք շահեք վիճակախաղում, որովհետև է մեծ գումար։ Նաև ոմանց, ոչ բոլորին իհարկե, հնարավոր է, որ ինչ-որ մեքենա տան։ Ովքեր որ բիզնես ունեն, կարող եք համագործակցել դրսից եկած որևիցե մեկի հետ։ Առողջության հետ կապված փորձեք հաղթահարել ստրեսը, փորձեք ավելի թեթև նայել ամեն ինչին, որովհետև կարող է դա արյան ճնշումը բարձրացնել։ Հարգելի առուտներ, դուք կարող եք մեկ այլ գործով զբաղվեք, այն գործով, որով որ պետք չէր զբաղվել, ինչպես որ ասում են, վազեք ձեր բախտի ետևից և կթողնեք ձեր գործերը, որներ, որ կարող է բարկացնել ձեր տնօրինությանը։ Տղամարդիկ կարող է մի փոքր խնդիրներ ունենան բիզնեսի հետ կապված։ Բոլոր կարևոր որոշումները և ինչ-որ մի բան պետք է ստորագրեք, բոլոր տեսակի, հետաձգեք մեկ այլ օր։ Կանայք էլ կարող են մի փոքր դժվարություններ ունենալ և աշխատանքի վայրում և ընտանեկան կյանքում։ Ձեր մտահոգությունները, ոնց որ բարդում եք ավելի ուրիշների ուսերին եք գցում, դուք այդ հարցերը պետք է լուծեք։ Ձեզ համար կարմիր գույնն է այսօր ամենահաջող երանգը և ժամը 14:30-ից մինչև 16:00։ Տղամարդկանց համար առաջնայինը ձեր ընտանեկան արժեքներն են և ձեր աշխատավայրի խնդիրները մի բերեք տուն։ Գնացեք բնության գիրք ձեր ընտանիքի, ձեր սիրելիների, ընկերների հետ միասին։ Նաև ավելի շատ օր անցկացրեք ձեր երեխաների հետ։ Կանայք այսօր կդժվարանան, կենտրոնանան ինչ-որ մի գիտելիքի վրա, ինչ-որ մի բան սովորելու վրա։ Սիրային հարցերում եղեք ավելի լուրջ և պատասխանատու։ Ովքեր որ հարաբերությունների մեջ են, մի փոքր զգուշ եղեք, որովհետև կարող են թյուրիմացություններ լինեն, կոնֆլիկտներ։ Ովքեր որ բաժանվել են իրենց երկրորդ կեսից, իրենց ընտանիքի դժգոհության հիման վրա, այսինքն ձեր ընտանիքը չի ընդունել տվյալ մարդուն, ապա այսօր կկարողանաք լուծել այդ հարցը։ Ֆինանսական և աշխատանքային առումով ձեզ բավականին կարիերայի աճ է սպասվում, նաև կարող եք սեփական բիզնես հիմնել, դա բավականին կզարգանա, կաճի, ձեզ բարգավաճում և հաջողություն է սպասվում։ Բաց մի թողեք այս հնարավորությունը։
Եվ եթե առաջին եկամուտը կունենաք, ապա միանգամից միայն ծախսեք ինչ որ մանր-մունր բաների վրա։ Դա նորից օգտագործեք ձեր գործերի մեջ։ Առողջության վերաբերյալ, ովքեր որ ունեն սրտի կամ արյան ճնշման հետ կապված խնդիրներ, ապա այսօր դա կբարելավի։ Միայն խուսափեք տապակած ուտելիքներից։ Հարգելի կույսեր, այսօր կաղամի փոքր դյուրագրգիռ լինեք և ձեր գործընկերների և նաև ղեկավարության հետ կապված։ Փորձեք այդ զգացմունքները ցույց չտալ։ Ինչպես որ ասում են, մի փչացրեք այն հարաբերությունները, որտեղ դուք դեռ աշխատելու եք։ Երեկոյան կարող եք գնալ մարզասրահ մի փոքր այդ էներգիան այնտեղ դուրս հանելու համար։ Օրվա ամենահաջող գույնը դա կապույտն է և ժամանակը դա 15:00-ից մինչև 16:00։ Տղամարդկանց համար փորձեք ոչ ստանդարտ գործունեություն անել ձեր բիզնեսում, նաև ձեր աշխատանքի վայրում։ Եթե այդպես աշխատեք, ձեր աշխատավայրում նաևորեն, որ աշխատավարձի բարձրացում լինի կամ նաև բոնուսներ ստանաք։ Բայց պետք է հասկանաք, որ նաև ձեր աշխատանքային բեռը մի փոքր կավելանա։ Իսկ կանայք այսօր մի փոքր խոցելի կլինեն, ամեն ինչ կարող է ձեզ նյարդայնացնել։ Ձեզ հանգիստ է պետք, ոչ մի բան մի սկսեք։ Ինչպես նաև կոնֆլիկտների մեջ մի մտեք ձեր գործընկերների հետ։ Ովքեր որ ամուրի են և տղա են, այսօր մտածում եք ամուսնության առաջարկ անելու մասին նրա, ում որ ճանաչում եք արդեն վաղուց։ Եթե նոր մարդ է, ապա մի փոքր վերանայեք ձեր մտքերը։ Կարող է շատ արագ ընկնեք ինչ-որ մեկ այլ բանի մեջ։ Ոմանք կարող են հանդիպել այնպիսի մարդու, ում նկատմամբ շատ ուժեղ զգացողություն կունենաք, զգացմունքներ կունենաք, մի փոքր ձեր չեք սիրում մանր-մունր սիրավեպեր, մինչև պետք է վստահեք տվյալ մարդուն, նոր հետո սիրահարվեք։ Ֆինանսական առումով այսօր ֆինանսների հետ կապված ոչ մի գործ մի ծրագրեք, հնարավոր է ինչ-որ բաներ կորցնեք։ Նաև խոշոր գնումներ մի պլանավորեք այսօր։ Ովքեր որ աշխատում են ներմուծման կամ արտահանմամբ, ապա այսօր ձեր օրն է, բավականին հեշտությամբ կարող եք արտանել և ներմուծել։ Եվ շատ շուտով դուք կունենաք կայուն եկամուտ։ Առողջության հետ կապված այսօր կարող է մի փոքր արյան ճնշման հետ կապված խնդիրներ լինեն։ Շատ զբաղվեք սպորտով, կանոնավոր մարզումներ արեք։ Հարգելի կշարքներ, այսօր փորձեք նրբանկատ լինել ձեր զրուցակիցների հետ, նաև լսեք թեկուս իրենց բողոքները մինչև վերջ։ Տղամարդիկ այսօր ձեր ամբողջ օրը բաղկացած կլինի հաճախորդների դժգոհությունները լսելուց և նաև բացասականությունից։ Մի փոքր այդ ամենը ձեր վրա չվերցնելու համար դուք էլ փորձեք հարցեր տալ, միայն մի լսեք, չի թույլատրվում այդպես։ Իսկ կանայք շատ լավ օրը ձեզ համար, հնարավոր է նաև կարիերային բարձրացում, հնարավոր է նաև պաշտոնի առաջարկ, նաև գումարային շահույթներ։ Ձեր օրվա լավագույն գույնը դա գինու կարմիրն է և ժամը 17:00-ից մինչև 18:30։ Տղամարդիկ այսօր պետք է կենտրոնանան ինչ-որ մի բանի վրա, թեկուզ լսելու ձեր հաճախորդներին։ Հանգստանալու ժամանակ կարելի ասել չեք ունենա։ Եթե ունեք կենցաղային հարցեր, դրանք իրանց հեշտությամբ չեն լուծվի, պետք է ամպեման դիմեք ինչ-որ մի մասնագետին։ Ձեզ կուրախացնի ձեր անձնական կյանքը որելի է հաճելի անակնկալներով և լավ նորություններով։ Եվ եթե սպասում եք աջակցության, ապա դա կլինի, բայց միայն ոչ այնպիսին, ինչպիսին, որ դուք սպասում եք։ Կանանց համար մի փոքր անհանգիստ օր է այսօր սպասվում։ Օրվա ընթացքում շատ ժամանակ կարող եք շեղվել աշխատանքից։ Դատարկ խոսակցությունների պատճառով, նաև ինչ-որ հեռախոսազանգերի պատճառով։ Փորձեք այսօր լուրջ որոշումներ չկայացնել։ Սիրային հարաբերություններում փորձեք խուսափել բոլոր տեսակի կոնֆլիկտներից, եթե նման բաներ լինեն, ապա շատ երկար ժամանակ անդադ դա կդնեք կվերցնեք, ինչպես որ ասում են, անդադ երկար և հոգնեցուցիչ խոսակցություններ է սպասվում։ Եթե դուք պարզապես համաձայնության գաք, ապա ամեն ինչ կավարտվի։ Աշխատանքային և ֆինանսային ոլորտում, եթե դուք նկարիչ եք կամ ձեռագործ աշխատանքներով եք զբաղվում, ապա շատ լավ օր է ձեզ համար։ Նոր հետաքրքիր իդեաներ կունենաք, նոր ուժով կաշխատեք, նոր տեմպերով։ Եվ ուշադիր եղեք ձեր ֆինանսներին, մի փոքր կարող եք կորցնելու վտանգ կա։ Մեծ գնումներ այսօր փորձեք չկատարել։ Եվ եթե դուք այսօր պլանավորել եք ճանապարհորդություն, ապա գնացեք, հաջող կանցնի։ Առողջության հետ կապված, եթե ունեք արյան ճնշման հետ կապված խնդիրներ, ապա պետք է այսօր դրան վերջ տաք, լուծեք այդ բոլոր խնդիրները։ Դրա ընդհանրապես պետք է կառավարեք ձեր սնունդը, սննդակարգը և մարզվեք։ Հարգելի կարիչներ, այսօր հնարավորություն կունենաք փոխել ձեր կյանքը դեպի լավը, օգտվեք դրանից։
Տղամարդիկ կկարողանան բոլոր առաջադրանքները կատարել եւ նաեւ խնդիրները լուծել օրվա ընթացքում, ինչ էլ որ առաջանա։ Իսկ կանայք պետք է պայքարեն հանուն արդարության, պաշտպանելու ոչ միայն իրենց սեփականությունը, այլ նաեւ իրենց գործընկերների իրավունքները։ Այսօր կանաչ գույնն է ձեզ համար ամենահաջողակը եւ ժամը 15:00-ից մինչեւ 17:00։ Տղամարդիկ, եթե ինչ-որ գործեր էին կուտակվել ձեր վրա, ապա այսօր աստիճանաբար դրանք կլուծեք։ Դուք շատ աշխատասեր եք, դա լավ կլինի ձեր մասնագիտական ոլորտի վրա, բայց արդեն քիչ ուշ։ Հնարավոր է նաև բոնուսներ ստանաք, եթե արդյունավետ ավարտեք այսօր ձեր գործը։ Եվ ճանապարհին մի փոքր զգուշ եղեք, հնարավորության դեպքում, եթե ունեք այդպիսին, ապա տեղափոխեք ձեր ճամփորդությունը մեկ այլ օր։ Իսկ կանայք այսօր ավելի շատ ժամանակ կանցկացնեն և աշխատավայրում, և ընկերների հետ շփվելու։ Եվ միայն զգուշ եղեք, խոսելուց ձեր կարծիքները մի պարտադրեք, հնարավոր են կոնֆլիկտներ։ Սիրային հարցերում, եթե ինչ-որ առաջարկեք ստացել սիրային, ապա մի փոքր լավ մտածեք։ Եվ փորձեք վեճերի մեջ չմտնել միայն այն բանի համար, որ ապացուցեք, որ դուք եք ճիշտը։ Եթե դա ուղղակի ոնց որ պրինցիպիալ է, ապա հետը մի արեք դա, կանգ առեք։ Եթե ոչ, գիտեք, որ դուք եք ճիշտ, ապա առաջ գնացեք։ Ոմանք կարող են գումարներ ստանալ դրսից։ Եթե դուք ցանկանում եք ընդլայնել ձեր բիզնեսը նաև արտերկրում, ապա ճիշտ ժամանակն է դա անելու համար։ Ովքեր որ բիզնես ունեն, հնարավոր է անսպասելի եկամուտ ստանաք։ Դրա մասին երևի մոռացել եք կամ չեք էլ սպասում, որ այնտեղից կարող է գումար գալ։ Առողջության հետ կապված մի փոքր հանգստացրեք ձեզ, ստրեսը նաև, այդ լարվածությունը հանգստացրեք, այդքանն է միայն։ Հարգելի աղեղնավորներ, ձեզ հիանալի օր է սպասվում բոլոր առումներով։ Եվ խոհանոցում աշխատելիս փորձեք ուշադիր լինել, որպեսզի չվնասեք ձեզ։ Ձեր օրվա գույնը դաշականակագույնն է և ժամը 17:00-ից մինչև 19:45։ Տղամարդկանց համար ժամանակն է, որպեսզի մի փոքր հանգստանաք, սովորեք հանգստանալ և պատասխանատվության բեռը մի փոքր գցեք ձեր ուսերից։ Կարող եք ճամփորդել, գնալ բնության գիրք, մի փոքր նաև ալկոհոլ օգտագործել։ Կանանց նույնը կարող եմ ասել, ձեր օրգանիզմը արդեն ձեզանից հանգստություն է խնդրում, հանգստացեք, երևի հոգեպես էլ պետք է հանգստանաք, ազատեք ձեր գլուխը աշխատանքի մասի մտքերից։ Կարող եք մնալ տանը, մի քիչ կարդալ, քնեք, չգիտեմ, գնաք մերսման, կոսմետոլոգի մոտ, հետևեք ձեզ։ Սիրային առումով այստեղ ոմանց ծնողները անընդհատ երևի ստիպում են, որ ամուսնացի։ Հնարավոր է, որ ձեր նոր ընկերը կամ ընկերուհին այդքան էլ չեն հավանում ձեր ծնողները։ Ովքեր որ ընտանիքին ամեն ինչ նորմալ են, ներդաշնակ է, առօրյա խնդիրներով մի բարդացրեք ձեր օրը, հանգիստ եղեք։ Ֆինանսական և աշխատանքային առումով, որքան էլ որ ցանկանում եք ֆինանսապես հասնել հաջորդ մակարդակին, դուք չեք կարողանում դա անել, որովհետև դուք ինքները դեռ չեք փոխվել։ Դուք գիտեք, թե ինչպես գումար վաստակել, լավ եք այդ գործում, բայց նաև շատ եք անում չմտածված և արագ ծախսեր։ Ինչպես որ ասում են, ոչ մի շահույթ չի կարող ծածկել ձեր ծախսերը։ Կարող եք ուսումնասիրել անշարժ գույքի շուկան, ներդրումներ կատարել։ Եվ այն գործը, որ անտեսել էիք, միգուցե վերադառնաք դրան, դա ձեզ կարող է շահույթ բերել։ Առողջության հետ կապված, ովքեր որ ունեն արյան ճնշում, ապա այսօր մի փոքր լարվածությունը բաց թողեք, հանգստացեք, նաև ստրեսային իրավիճակներ մի ստեղծեք։ Եվ նաև ուշադիր եղեք, որպեսզի չհիվանդանաք։ Հարգելի այթյուղջուրներ, եթե ցանկանում եք ձեզ ուրիշ ոլորտում տեսնել, ուրիշ ուղղությամբ տեսնել, ապա փորձեք այսօր հիանալի ժամանակն է, որպեսզի փորձեք և գիտելիքի առումով, և գործերի առումով։ Նաև օրը շատ բարենպաստ է խոշոր ձեռքբերումների, գործարքներ կնքելու և պայմանագրեր կնքելու համար։ Եթե ցանկանան ձեր տուն հյուր գալ, ապա ընդունեք։ Տղամարդկանց համար հիանալի օր է այսօր, կարող եք առաջին կեսում օրվա հանդիպումներ ունենալ, բանակցություններ, ճամփորդություններ նաև։ Օրվա երկրորդ կեսը ավելի լավ է, ինչ որ նվիրեք ձեզ ստեղծագործությանը։ Նաև մտերիմներից շատ լավ լուր կարող եք լսել։ Ձեր բարենպաստ գույնը դա կարմիրն է, իսկ ժամը 15:30-ից մինչև 17:00։ Կանանց համար այսօր հանգստացեք, ժամանակ անցկացրեք ձեր երեխաների, ձեր սիրելիների հետ միասին։ Սիրային հարցերում ոմանց մոտ կարող է նշանադրությունը կամ նաև ամուսնությունը մի փոքր հետաձգվի։
Ընտանեկան կյանքում ամեն ինչ նորմալ է, միայն եթե աշխատում եք կամ զայրացած եք, ոնց որ տուն մի բերեք։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով այսօր կարող են անսպասելի ծախսեր լինել։ Եղեք ակտիվ եւ վճռական, որպեսզի ոնց որ ձեր եկամուտները կայունացնեք, եթե դուք ակտիվ եք, գործում միշտ ակտիվ եք եւ միշտ վճռական եք ձեր գործունեության մեջ, ապա դա, ինչպես որ ասում են, ձեր լավ եկամտի բանալին է։ Դուք միշտ ձգտում եք հենց շատ արագ շահույթին, այդ վիճակը ձեզ շատ է սազում։ Առողջության հետ կապված եղեք ավելի ամեն հարցում սառը, փորձեք ստրեսի չենթարկվել, որտեվ կարող է արյան նաև շաքարի հետ կապված խնդիրներ լինեն։ Եթե նաև ճնշման հետ կապված խնդիրներ կան, ապա մի փոքր վարժություններ արեք, խուսափեք ցանկացած վեճերից, որը որ կարող է ստրես առաջացնել։ Հարգելի ջրհոսներ, մի փոքր այսօր կարող եմ հոգնածությունը ճնշի ձեզ մինչև անգամ օրվա վերջ, ոնց որ զգացմունքները ձեր ոչնչացվում են, պետք է մաքրեք ձեզ բացասականությունը, ոնց սպունգի նման կլանում եք մարդկանց եւ իրենց բացասականը նույնպես։ Անղոթ է, հնարավորության դեպքում նաեւ գնացեք եկեղեցի, նաեւ կարող եք գնալ ճամփորդության, ինչ որ մի գեղեցիկ վայր գնացեք։ Օրվա հաջողակ գույնը դա ոսկե դեղինն է եւ ժամը 14:00-ից մինչեւ 15:00։ Տղամարդիկ, դուք շատ կենսուրախ մարդ եք եւ բոլորի կողմից հարգված եւ սիրված, եւ ցանկացած ընկերությունում դուք ամենաընդունելի հյուրն եք։ Ուշադրություն դարձեք ձեր սիրելիներին, նաեւ մի անտեսեք նրանց խնդրանքը, դուք կարող եք բաց թողել նրանց կյանքում ինչ որ կարևոր իրադարձություն։ Կանանց համար այսօր շատ մի պայքարեք ինչ որ բան իրականացնելու համար, որովհետև հնարավոր է, որ ծրագրերը ոչ բոլորը իրականանան։ Օրվա ընթացքում անընդհատ կփնտրեք այս հարցի պատասխանը, թե արդյոք սխալ է եղել ձեր ծրագրերը կատարելիս, կամ ինչ որ մեկի ինադու արարքն է։ Սիրային առումով շատ հարմար օր է ձեր հարաբերությունները ամրապնդելու համար, նաև որ անցկացրեք ձեր ընտանիքի հետ միասին, մասնակցեք ինչ որ միջոցառումների, մրցույթների, անպայման կհաղթեք, նաև գնացեք զբոսնելու, մի քիչ ուրախ իրադարձություններ մտցրեք ձեր կյանք, դա ձեզ շատ կմոտիվացնի։ Երեկոյան, եթե սիրելի ունեք ձեր կողքին, ապա մնացեք ձեր սիրելիի հետ, ժամանակ տրամադրեք միմյանց եւ վայելեք իրար։ Ովքեր որ միայնակ են եւ գրասենյակում սիրավեպ ունեք, ապա եթե ցանկանում եք ամուսնության առաջարկան, մի փոքր համբերատար եղեք, մի քիչ լավ ճանաչեք, շփվեք նոր հետո։ Ֆինանսական գործարքների մեջ փորձեք չմտնել, անպայման կարդացեք ամենամանր տառերը, գրվածը, նոր հետո սկսեք ստորագրել ինչ որ գործարքների մեջ մի մտեք, դրան կարող են շատ տհաճ հետևանքներ ունենալ եւ շատ բան կարող եք կորցնել։ Եվ լավ ֆինանսական եկամուտներ են ձեզ սպասվում, եթե բարդքեր ունեք, ապա լավ կլինի դրանք մարեք։ Առողջության հետ կապված ընդհանեն ուշադիր եղեք ձեր ճնշմանը, եթե ունեք արյան բարձր ճնշում, ապա կամ թեկուզ ցածր ճնշում, ուղղակի կարգավոր եք դա ինչ որ մարզանքներ անելով, նաև ձեր սննդակարգին հետևեք։ Հարգելի ձկներ, այսօր շատ լավ օր է ավելի տարեց մարդկանց համար, նրանք կցանկանան անցկացնել օրը իրենց ընկերների, իրենց շրջապատի հետ միասին, եւ զգուշ եղեք անծանոթ մարդկանց հետ շփվելիս, հապճեպ մի գործեք, նաև հասկացեք, թե կոնկրետ ինչ են ուզում իրենք ձեզանից։ Ձեզ համար երջանիկ գույն է դա, հաջողակ գույնը մուգ կապույտն է, եւ ժամերը 14:00-ից մինչեւ 16:00։ Տղամարդիկ ամբողջ օրվա ընթացքում հիանալի տրամադրություն կունենան, ոմանք կարող են գնալ վերապատրաստման դասընթացների, լավ կսովորեք եւ միանհանգստացեք, քննություններն էլ հաջողությամբ կանցկացնեք։ Կանանց համար ինչ որ բարդ իրավիճակ է ստեղծվել, որից հետո ստիպված կլինեք նորից լավ հարաբերություններ հաստատել ձեր շրջապատի հետ, միև հետագայում լավ մտածեք ձեր գործողությունների մասին, որպեսզի այլևս նման իրավիճակի մեջ չհայտնվեք։ Սիրային հարցերում այսօր ինչքան էլ փորձեք դիմացինի ուշադրությունը գրավել, ում որ սիրում եք, միևնույն է, այսօր ոչինչ չի ստացվի, մի փորձեք անիմաստ։ Մի նեղվեք, ուղղակի բաց թողեք այդ վիճակը, մի քիչ անտարբերություն ցուցաբերեք, այդպես է, որ միշտ անընդհատ ինչ որ մեկի հետևից ընկնում են, հետո որ երբ որ անտարբեր ես լինում, դիմացինը դա սկսում է նկատել։ Ովքեր որ հարաբերությունների մեջ են, միշտ ապեք այդպես շատ արագ հայտնել ձեր ընկերներին, որ դուք հարաբերությունների մեջ եք։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով ապահով, ապահովված եք,
ֆինանսապես դա դրա կարիքը չունեք, հա, վախենալու կարիք չկա։ Ովքեր որ բիզնես ունեն, ապա online եք, ձեր բիզնեսը կարող եք հարուստ հովանավորներ նաև գտնել, նաև ում որ դուր կգա ձեր գաղափարները, թե դուք ինչ եք անում։ Եվ ձեր այդ նախագիծը կյանքի կկոչվի եւ շատ շուտով լավ շահույթներ կունենաք։ Ով որ աշխատում են վարչարարական ոլորտում, ապա այսօր լավ փոփոխություններ կլինեն ձեզ համար։ Ձեր աշխատավայրը մի տեսակ ավելի հարմարավետ կարող են սարքել կամ կարող եք տեղափոխվել մեկ այլ տեղ։ Կարող եք ձեզ համար մի հաճելի բան գնել, այնինչ որ դուք վաղուց էիք ցանկանում։ Առողջության հետ կապված, եթե վերջերս փորձում եք նիհարել, ապա այսօր շատ զգուշ եղեք, որովհետև կարող եք ձեր սննդակարգից շեղվել։ Որովհետև այսօր կարող եք ցանկանալ գնալ մարզասրահ եւ ավելի շատ այնտեղ գնալ քաղցր ուտելու։ Այսքանը։ Բոլորիդ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։